Այս տոնական օրը ես բնականաբար խոսելու եմ տիրոջ հարության մասին։ Եվ պատգամի վերնագիրն է, ովքեր են Քրիստոսի հարության վկաները։ Ովքեր են Քրիստոսի հարության վկաները։ Քրիստոնեության մեծագույն տոնը հարության տոնն է։ Քրիստոնեության կարևորագույն փաստերից մեկը Քրիստոսի հարությունն է։ Քրիստոնյաների կարևորագույն հավատքը հարության հանդեպ անվերապահ հավատքն է, վստահություն։ Քրիստոս հարություն է արել մերելներից, մենք ողջունում ենք, որ ասում ենք Քրիստոս հարյավի մերելոց, նշանակում է Քրիստոս մահացածների միջից հարություն է արել, օրհնյա լինի նրա հարությունը, օրհնյա լինի նրա հարությունը։ Գիտեք, բաներ կան, որ շատ են կրկնում, մեզ համար դառնում են սովորական, ողջույնի նման, շնորհավորանքի նման, բայց այս բառերի մեջ մեծ իմաստ կա, շատ մեծ իմաստ, որ մենք պիտի հասկանանք ու գիտակցենք։ Հռոմեացիս 10-րդ գլխի 9-րդ խոսքն ասում է, որովհետև եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես և սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, կապրես։ Եթե դու նրան քո Տեր ես կոչում, բայց կասկածներ ունես, արդյոք Աստված նրան հարություն է տվել մեռելներից, դու դեռ չունես փրկություն, հավատքով է փրկությունը։ Եթե դու չես հավատում Քրիստոսի հարության փաստին, դեռ ճանապարհ ունես անցնելու, մինչև փրկության հասնելու։ Եթե բերանովդ նրան Տեր դավանես և սրտիդ մեջ վստահաբար հավատաս, որ նա հարություն է արել։ Գիտեք, ժողովուրդը այս տոնին տարբեր անուններ է տալիս։ Շատերը ասում եք Զատիկ, շատերը շնորհավորում են, շնորհավոր Զատիկը։ Այդպես ընդունված է և այդպես ցավոք սրտի թարգմանված է Աստվածաշնչի մեջ, գրված է Քրիստոս մեր Զատիկը մորթվեց մեզ համար։ Եվ հին կտակարանյան տոնը նույնպես Զատիկ է անվանված, բայց այս թարգմանությունը ոչ մի ընդհանուր բան չունի բնագրի հետ, որովհետև բնագրում այդ բառը Պասեքն է։ Եվ դուք բոլորդ գիտեք Պաս բառը, Պասը Պասեքի ծոմապահությունն է, կամ հայերենում շատ հայտնի այդ ճաշատեսակը, որ կա Պասուց տոլմա, Պասի ժամանակվա տոլմա, Պասեքի ժամանակի կերակուր, Պասեք, Զատիկը դա հեթանոսական տոնի անվանում է, հայկական հեթանոսական տոնի անվանում է, որ ոչ մի կապ չունի քրիստոնեական այս տոնի հետ, կամ առավել ևս հրեական հին կտակարանյան տոնի հետ։ Ուրեմն, ինչ է իրենից ներկայացնում Պասեքը։ Ես չեմ խոսելու սրա մասին, ուղղակի որպեսի դուք հստակ իմանաք, ինչ են տոնում, շատերը մտնում են, ասում են շնորհավոր ձեր Զատիկը, ուրա գինին, ձուկը, ձուն, հարության տոնը Քրիստոսի մասին է, սա մեծագույն տոներից մեկն է, ես կասեմ քրիստոնեության ամենամեծ տոնը, Պասեքի գարը մորթվեց, Մովսեսի պատմությունը հիշում եք, երբ Եգիպտոսից պիտի դուրս գային իսրայելացիները, և գարը մորթեցին, ցա 10-րդ հարվածի նախաշեմն էր, գարը մորթեցին, և արյունը կսեցին տան դրան սեմին, և հրեշտակը, մահվան հրեշտակը, երբ որ եկավ, որտեղ որ կար գարան արյունը, այնտեղ ինքը մուտք չուներ, և բոլոր անդրանիկները մահացան Եգիպտոսում, բացի այն տների անդրանիկներից, որտեղ որ գարան արյունը որպես նշան կսված էր։ Եվ նույն կերպ, ինչպես գարը
իր արյունով փրկեց այդ ընտանիքին մահից, այնպես Քրիստոս մեր պասեքը մորթվեց մեզ համար։ Նա մորթվեց, նա խաչվեց։ Ահա թե որտեղ է այս տոնի իրական իմաստը։ Մենք տոնում ենք Քրիստոսի հարությունը, որովհետև խաչի վրա մարդկության մեղքի գինը վճարելուց հետո, խաչի վրա իմ և քո մեղքերի պատիժը կրելուց հետո, ինքը մահացավ, սա նաև մահվան փաստը, սա էլ էր մերը։ Եվ նա մեր փոխարեն մահացավ, սա մեր պատիժն էր, սա իմ պատիժն էր։ Նա իմ փոխարեն կրեց այն, ինչ ես էի արժանի, որ կրեի։ Բայց մահը չկարողացավ նրան հաղթել։ Նա հաղթեց մահին։ Եվ մենք տոնում ենք Քրիստոսի հարությունը։ Առաջին Կորինթացից 5-րդ գլխի 7-8 խոսքերն եմ կարդում։ Դեն գցեցեք հին խմորը, որ նոր զանգված լինեք, ինչպես որ անխմոր եք, որովհետև մեր զատիկը գրված է, բայց փիլտրեք, ես ճիշտ կարդամ, մեր պասեքը մորթվեցավ մեզ համար Քրիստոսը, ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով և ոչ էլ չարության և անզգամության խմորով, այլ մաքրության և ճշմարտության չխմորվածով, տոն կատարենք, ասում է մեզ Աստվածաշունչը, իրոք սա տոն է, Քրիստոս մորթվեց մեզ համար, ինչպես տոնենք, հին խմորը հանենք, պասեքի տոնակատարության մեջ մտնում էր ոչ թե ոչ միայն գարան մորթվելը, որովհետև հետո որ հիշատակ էր, հետո որ այդ ազատագրությունից հետո ամեն տարի իսրայելացիները պիտի նշեին այդ տոնը, և իրենք գարը էին վերցնում, և խորովում էին, և տոնակատարության կարևորագույն մասնիկներից մեկը, կարևորագույն բաժիններից մեկը իրենց տնից բոլոր խմորը հանում էին դուրս, թդ խմոր չէին թողում իրենց տան մեջ, և հացը որ ուտում էին անթդ խմոր հացեր, անթդ խմոր հացը անհամ հացը, ուտում էին անթդ խմոր հացը, խմորը հանում էին, որովհետև խմորը իր մեջ խորհրդանշում է թթվելը, խմորը ինքը խմորվել նշանակում է քայքայվել, թթվել, թողնում ես, որ ինքը թթվի, Աստված ասում է քո կյանքից հեռացրու բոլոր այն բաները, որոնք թթվեցնում են քեզ, չակերտավոր ասած, ինչպես տոնենք, ձու թարխուն, կանաչի, ձուկ, իրապես, եթե դուք ուզում եք հարության տոնը ձեր կյանքում իրականություն դառնա, լսեք այս խոսքերը, տոն կատարեք ոչ թե հին խմորով, որն է հին խմորը, չարության և անզգամության խմորը, այլ մաքրության և ճշմարտության չխմորվածով, իմ կյանքը պիտի մաքրություն լինի, իմ կյանքը պիտի հիմնված լինի ճշմարտության վրա, ահա, թե ինչպես մենք պիտի տոնենք Քրիստոսի հրաշապար հարությունը, եթե ինչ-որ տեղ, ինչ-որ մեկը ուզում է այս տոնը իրապես տոն, ես ոչ մի բան չունեմ այդ կերակուրների դեմ, իհարկե, նաև կերակուրներով, բայց եթե ուզում եք իմանալ ճիշտ կերակուրը, խորված գարն է ճիշտ կերակուրը, թոնրի մեջ կամ առանց թոնիր, բայց առանց կոտրատելու, այդպես էին անում հրյաները, ամբողջական խորովում էին և ընտանիքով, իսկ եթե ընտանիքը փոքր էր, հարևաններով միանում էին և տոնում էին, բայց կերակուրը չի այս տոնի մեջ կարևորը, այս տոնի մեջ կարևորը քո սիրտն է, որ այստեղից ամեն թթխմորը հեռացնես,
որ լինի ճշմարտություն եւ մաքրություն։ Ովքեր են Քրիստոսի հարության վկաները։ Քրիստոս իր մահով հաղթանակ տալով մահվան հանդեպ։ Քրիստոսի հարությունը, գիտեք, մահը երրորդ օրը վերածվեց կյանքի։ Քրիստոսի իր հարությանը հաղթեց մահին, հաղթանակ մահվան հանդեպ։ Հարությունը խոսում էր Քրիստոսի արարիչ լինելու մասին։ Չգիտեմ, լսում եք ես թե ոչ։ Ամեն, ամեն, ոչ։ Քրիստոս արարիչ է։ Քրիստոս Աստված է։ Նա հարություն առավ։ Ինչ էին քարոզում Քրիստոսի աշակերտները նրա հարությունից հետո։ Ինչ են կարոզում մենք, որ նրա աշակերտներն ենք։ Գործկառակելոց 13-րդ գլխի 39-42 հատվածը կարդալ։ Եվ մենք վկայ ենք այն ամեն բաներին, որ հրեաների երկրումը եւ Երուսաղեմումը արավ, որին փայտից կախած սպանեցին, նրան Աստված հարություն տվեց երրորդ օրը, եւ հայտնի արավ նրան ոչ թե բոլոր ժողովրդին, այլ մեզ, Աստծուց առաջագույն ընտրված վկաներիս, որ կերանք եւ խմեցինք նրա հետ, նրա մեռելներից հարություն առնելուց հետո, եւ պատվիրեց մեզ ժողովրդին քարոզել եւ վկայություն դնել, թե ինքն է Աստվածանից սահմանված դատավորը մեռելների եւ կենդանիների։ Թե այնքան վստահ էին ասում, ասում էին, մեզ պատվիրեց քարոզել, որ Քրիստոսն է դատավորը։ Եվ մենք հարություն առնելուց հետո նրա հետ կերանք եւ խմեցինք։ Քրիստոսի հարության վկաներն էին այս մարդիկ։ Ովքեր ենք մենք։ Քրիստոս հարություն է առել։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ո՞վ ես դու։ Արդյոք դու նրա հարության վկան ես։ Մի հատված էլ կարդանք, Գործ 13-րդ գլխից 28-ից 38 խոսքեր։ Եվ թեպետ մի մահի պատճառ չգտան, Պիլատոսից նուզեցին, որ նա սպանվի։ Եվ երբ որ այն ամենը, որ նրա համար գրված էր, կատարեցին, փայտիցը վայր բերին դրինգերեզման, բայց Աստված նրան մեռելներից հարություն տվավ, որ շատ օրերով երևաց նրանց, որ նրա հետ Գալիլեայից ելել էին Երուսաղեմ, որոնք նրա համար վկաներ են ժողովրդի առաջին, եւ մենք ավետարանում ենք ձեզ այն խոստմունքը, որ հայրերին եղած է, որ Աստված այն կատարեց մեզանում, որ նրանց որդիքն ենք Հիսուսին հարուցանելով, ինչպես երկրորդ Սաղմոսում գրված է. «Դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ»։ Եվ թե մեռելներից հարություն տվավ նրան, որ էլ չպիտի դառնա ապականության մեջ, այսպես ասես, թե ձեզ կտամ Դավթի հավատարիմ սուրբ խոստումները, որովհետև ուրիշ տեղում էլ ասում է. «Քո սուրբին ապականություն տեսնել չես տա»։ Բայց Դավիթն իր դարում ծառայեց Աստծո կամքին եւ ննջեց եւ իր հայրերի հետ դրվեց եւ ապականություն տեսավ, բայց նա, որին Աստված հարություն տվեց, ապականություն չտեսավ. Արդյոք հայտնի լինի ձեզ մարդիկ եղբայրներ, որ սրանով մեղքերի թողություն է ավետարանվում ձեզ։ Քարոզում էին մեղքերի թողություն, մեղքերի թողություն, ինչպես, որովհետև նա հարություն է առել։ Քո մեղքերը ներված են, մի պատճառ կա, եթե նա հարություն չի առել, դու հիմք չունես ասելու, իմ մեղքերը ներված են։ Նա հարություն է առել, եւ մենք նրա հարության վկաներն ենք։ Եվս մի հատված Գործ կառակելոց առաջին գլխից
21-22 խոսքերը։ Հիմա պետք է այս մարդկանցից, որ մեզ հետ են եղել այն բոլոր ժամանակը, որ Տեր Հիսուսը մեզ հետ մտավ եւ դուրս ելավ Հովանեսի մկրտությունից սկսած մինչեւ այն օրը, որ մեզանից վերացավ, սրանցից մեկը մեզ հետ վկա լինի նրա հարության։ Լսեք, խոսքը այս իրավիճակն էր, Հուդան ընկել էր, Հուդան դավաճանել էր եւ այլևս 12-ի մեջ չէր։ Եվ առաքյալները 11-ով որոշում էին, որ մեկին պիտի վերցնեն, որ Հովանեսի մկրտությունի, Հովանես մկրտչի ժամանակներից իրենց հետ աԵղել միշտ Քրիստոսի աշակերտների մեջ աԵղել։ Գիտեք, որ մենակ 12-ը չէին, շատ էին աշակերտներ, ուղղակի 12-ին ընտրեց որպես առաքյալներ։ Եվ ինչ որ մեկին պիտի ընտրեին, հետո պատմությունը ասում է, որ մեկին ընտրում են, բայց լսեք այս խոսքերը, ասում է, որ ինչի ընտրենք, որ մեզ հետ միասին Քրիստոսի հարության վկան լինի։ Գործք 4:33-ը Եվ առաքյալները մեծ զորությունով վկայություն էին տալիս Տեր Հիսուսի հարության համար, և մեծ շնոր կար նրանց ամենի վրա։ Նայեք, ինչ էին քարոզում առաքյալները, ասում էին, Քրիստոս հարություն է առել մեռելներից։ Մեզ համար սա դարձել է սովորական մի բան։ Հա հետո ավետարան խոսը, ասա ինչ անեմ, ոնց անեմ, ինչ է նշանակում Քրիստոս հարությունը առել։ Ես ուզում եմ մենք հետ գնանք հին ժամանակները, մտնում էին ու քարոզում էին, գիտեք, հարությունը առել Քրիստոս, Քրիստոս կենդանի է, ողջ և առողջ մեր մեջ անա, մենք իրան տեսանք, երեք օր մահացած լինելուց հետո հարություն առավ, նրա գերեզմանը դատարկ է, բայց դատարկ է ոչ թե որովհետև մարմինը ընտեղ չի, մարմինը կենդանացել է, նա կենդանի է, մենք նրա հետ կերել և խմել ենք նրա հարությունից հետո։ Ինչ էր սա նշանակում, սիրելիներ։ Տեր Հիսուսը խոստում տվեց, ասեց, գնացեք, քարոզեք, իմ աշակերտները դարձեք, և ես ձեզ հետ կլինեմ մինչև աշխարհի վերջը։ Ուզում եք իմանանք, մենք հավատում ենք նրա հարությանը, թե ոչ։ Քո ծածուկ կյանքը ցույց է տալիս, դու հավատում ես նրա հարությանը, թե ոչ։ Երբ որ քո տանը քեզ բարկացնում են, դու հավատում ես, որ Քրիստոս այդտեղ ներկայ է, թե ոչ։ Երբ որ պիտի մի շահի պատճառով մի բան խախտես Աստծո սկզբունքներից, դու հավատում ես, որ Քրիստոս հարությունը առել, թե ոչ։ Մի օրինակ եկավ մտքիս, ծխելը չարիքա, գիտեք, փոքր ժամանակ, երևի շատ քիչ մարդիկ կան, որ իրանք տղաները լավ ասեմ, բայց աղջիկներն էլ հետ չեն մնում, որ թաքուն ծխած չլինեն, շատ քիչ մարդիկ կան, ասեմ տղաներին եմ ասում, աղջիկներին գործ չունենք ինչ-որ բան ասեմ, հետաքրքիր է, և ասենք տենց 10 տարեկան, 8 տարեկան գնում են, այդ սիգարետի բռնելու ձևն էլ չգիտեն կարգին, ու այսպես ծխում են ընկերներով, մեկ էլ մի հատ մեծ ագալիս, որ մեծ ագալիս ինչ են անում, արագ, ինչի մասին եմ ես խոսում, եթե միայն մենք հավատանք Քրիստոսի հարությանը, ուր փախչեմ քո երեսից, որտեղ գնամ, որ դու չտեսնես ինձ, չկա այդպիսի վայր, Սաղմոս 2-ն հասկացել էր սա, ոնց թաքցնեմ իմ մեղքը, որ դու չտեսնես, ոնց իմ բարկությունը, իմ գոռալը, իմ սխալ խոսքերը, ոնց թաքցնեմ, որ դու չտեսնես, ես քո հարության վկան եմ, երբ որ գնում էին ասում էին Քրիստոս հարությունը առել, սա էր նշանակում, նա տեսնում է ամեն բան, և եթե նա տեսնում է, ընտանիքներում բարձր ձայնով իրար հետ վիճաբանությունը, մեկ էլ դուրը ծեցում են, հարևանը եկա, ասում են լավ,
Հավաքում են, կարգավորում են իրանց, բան չի եղել, հարևան եկա, հարևանից մեծն է այդտեղ։ Եվ նա տեսնում է ամեն ինչ։ Ահա թե ինչ է նշանակում Քրիստոս հարություն է առել։ Եվ նա երևաց, երևաց իր հարությունից հետո շատերին, իսկ քեզ սիրելիս, որ լսում ես այս խոսքերը, քեզ Քրիստոս երևացել է։ Դուք ուզեիր, որ մի լույս ծագեր, ինքը հայտնվեր այստեղ հրաշքով, ես էլ կուզեի, բայց Տերը ներկա է, միշտ, որովհետև մենք հավատքով ենք նրան տեսնում, մեր հավատքի աչքերով ենք նրան տեսնում, Տերը կարա հայտնվի այնպես, որ մենք մարմնավոր աչքերով նրան տեսնենք, այո, իհարկե, բայց եթե չի հայտնվում, դա չի նշանակում, որ ես չեմ հավատում իրահարությանը, ես հավատում եմ իրահարությանը և ինքը ներկա է այստեղ, դուք հիմա Հիսուսին տեսնում եք, դուք Հիսուսին տեսնում եք, ո՞ տեսնում եք, կասկածելով եք, ես չեմ տեսնում, դուք տեսնում եք, ես ասեցի կարո՞ղ տեսնում եք, շրջվեմ ես էլ նայեմ, հիմա այս խոսքերը լսեք, որտեղ երկուսը կամ երեքը իմ անունով հավաքվեն, ես այնտեղ նրանց մեջ ներկա եմ, հիմա ձեր հավատքի աչքերով, դուք ասեք ինձ, հավատում եք այս խոսքերին, դուք ձեր հավատքի աչքերով նրան տեսնում եք, որովհետև նահարություն է առել։ Առաջին Կորինթացին 15-րդ գլուխ, 1-8 խոսքերը, իմացնում եմ ձեզ եղբայրներ այն ավետարանը, որ ավետարանեցի ձեզ, որն էլ ընդունեցիք, որի մեջ էլ կանգնած եք, որով փրկվում էլ եք, այն բանով, որ ձեզ ավետարանեցի, եթե ամուր բռնեք նրան, եթե զուր տեղը չեք հավատացել, որովհետև ես առաջուց այն տվի ձեզ, որ ես էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար, գրքերի համեմատ մեռավ, և թե թաղվեց և երրորդ օրը հարություն առավ գրքերի համեմատ, և թե երևաց Կեփասին, հետո այն 12-ին, հետո երևաց 500-ից ավելի եղբայրների մեկ անգամ, որոնցից շատերը մինչև հիմա մնում են, բայց մի քանիսն էլ ննջեցին, և հետո երևաց Հակոբին, հետո բոլոր առաքյալներին, ամենից հետո իբր մի վիժացի ինձ էլ երևաց, ասում է Պողոս առաքյալը, նա երևացել է շատերին, քեզ նա երևացել է, վկայել հարությունը, Քրիստոս ասեց, ես եմ հարությունը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը, ես եմ ճանապարհը, ես եմ դուռը, վկայել Քրիստոսի հարությունը նշանակում է վկայել ճշմարտությունը, ճանապարհը, ճանապարհը, որ տանում է դեպի Հայրը, և մեկ ճանապարհ, և նեղ ճանապարհ։ Հովանեսի 14:6-ում է գրված, Հիսուսը նրան ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Քրիստոսի խոսքերը ճշմարիտ են։ Հավատալ հարությանը նշանակում է հավատալ Քրիստոսի խոսքերին։ Գիտեք, ժողովուրդը, որ լսում էր նրան, ասեց, մի նշան ցույց տուր, որ իմանանք դու Աստծուց ես, մի նշան ցույց տուր, որ իմանանք ես քո բոլոր ասածները ճշմարիտ են։ Հիսուսն ասեց, ոչ մի նշան էլ այս չար ազգին, չար և շնացող ազգին, ցույց չի տրվի, բացի միայն Հովնան Մարգարեի նշան։ Ինչ էր Հովնան Մարգարեի նշանը? Երրորդ օրը հարությունը մատնելու, ինչպես Հովնանը ձկամփորի մեջ մնաց 3 օր և հետո դուրս եկավ, այնպես ես երկրի ընդերքում կմնամ 3 օր և հետո հարություն կառնեմ։ Հարությունը ինձ համար
նշանակում է հաղթանակ մահվան հանդեպ։ Տերը իր հարությունով մեզ խոստում տվեց հավիտենական կյանքի։ Դու հավատում ես Քրիստոսի հարությանը։ Դու նրա հարության վկան ես։ Փրկության ճանապարհը բացվել է հարության սքանչելի փաստով։ Եթե բերանովը Տեր դավանես նրան եւ սրտումդ հավատաս ինչին որ Հիսուս հարությունը առել, այդպես ասում խոսքը։ Ես գիտեմ, որ հարցնեմ հիմա ձեզ, հավատում եք, կասեք այո։ Հավատում եք, որ Քրիստոս հարությունը առել։ Այո։ Փառք Աստծո։ Երբ որ դու մենակ ես եւ մեղքի գայթակղությունը այցելում ա քեզ, կամ բարկացնում են ու քեզ հունից անում են, դու հավատում ես, որ Հիսուս հարությունը առել։ Երբ որ կանգնած ես ընտրության առջև, ընտրես արդար ճանապարհը նեղություններով լցված, թե անարդար ճանապարհը, որ քեզ հեշտ կհարստացնի կամ գոնե կարիքներդ կհոգաս, դու հավատում ես ընտրություն անելուց առաջ, որ Քրիստոս հարությունն է առել։ Երբ որ գալիս ա 7-րդ օրը, դու գիտես ժամը 4-ին այստեղ պաշտամունք ա լինելու, ու դու հավես չունես այստեղ գալու, որովհետև այդպես այդ օրն էլ տրամադրություն չունես, բայց դու գիտես, որ Տերը կուզի, որ դու գաս, դու հավատում ես, որ Քրիստոս հարություն ա առել։ Հավատում ես, որ Քրիստոս հարություն ա առել։ Շատ վկայություններ են գալիս մեր տեսագրությունները ինտերնետով, ոնց որ թե բավական շատ են դիտում եւ շատերի կյանքերը փոխվում են, եւ փառք Աստծուն դրա համար, որովհետեւ վկայում են նաեւ այնպիսի մարդիկ, որ եկեղեցու մարդիկ չեն, ես չեմ ուզում ասեմ հավատքի մարդիկ չեն, որովհետեւ լավ էլ հավատքի մարդիկ են, ու իրանց կյանքերը փոխվում ա, երբ որ իրանք ճանաչում են ճշմարտությունը։ Ես գիտեմ, շատերը գիտելիք չունեն, որովհետեւ իրանց ինչ են սովորացրել, դրանով էլ հավատում են։ Սովորացրել են 7 տեղ, չգիտեմ, գնա մատաղարը, իրենք դրան են հավատում ու դա են անում, բայց երբ որ Աստվածաշնչի ճշմարտությունն են հասկանում, հրաշալի հավատքի մարդիկ են դառնում։ Բայց ես նաև իրանց եմ ուզում ուղղեմ այս հարցը։ Մեղքը Աստծո կամքին չհնազանդվելն է։ Երբ որ Աստված այսպես է կամենում, ու դու իրան հակառակ ես անում, սա մեղք է։ Եթե դու հավատում ես, որ Քրիստոս հարությունն ա, եթե դու հավատում ես, որ նա կենդանի է, դու ամեն բան անելու ես, որ հեռու մնաս մեղքից։ Ես ասեցի ու հասկացա, որ սա մեզ բոլորիս է վերաբերվում։ Քրիստոս հարյավ իմեղելոց։ Եկեք մի քայլ առաջ գնանք։ Աստված մեզանից ամեն մեկին ասում, դու ոչ միայն պիտի հավատաս Քրիստոսի հարությանը, այլ նաև պիտի լինես Քրիստոսի հարության վկան, որ քեզ նայեն ու ասեն, իրոք որ Քրիստոս հարությունն ա առել։ Քո ապրած կյանքը տեսնեն, քո սկզբունքները տեսնեն, քո անզիջում նվիրումը Քրիստոսի խոսքին տեսնեն, քո Քրիստոսի աշակերտ լինելը տեսնեն, քո շուրթերի օրհնությունը լսեն, այլ ոչ թե անեծքը, որ դու չամաչես միամիտ հանկարծ հարևանը լսեց իմես բառերը, դու Քրիստոսի հարության վկան պիտի դառնաս։ Մատթեոս 27:62-63 խոսքերը։ Եվ հետևյալ օրը, որ ուրբաթից հետո է, քահանայապետները եւ փարիսեցիները հավաքվեցին Պիլատոսի մոտ եւ ասեցին. «Տեր, հիշում ենք, որ այն մոլորեցուցիչը, սա Հիսուսի մասին է խոսքը»։ Հիսուսին ասում էին մոլորեցուցիչ։ Մեզ էլ են ասում։ Վատ մի զգացեք դրանից։ Եթե Հիսուսին ասել են, մեզ էլ կասեն։ Հիմա լսեք։
Տեր հիշում ենք, տեր էլ ասում են Պիղատոսին, չխառնեք տերը։ Փարիսեցիները եւ քահանայապետերը Պիղատոսին ասում են տեր, Հիսուսին ասում են մոլորեցուցիչ։ Մի բան ասեմ իմիջիալոց, եթե ինչ որ մեկը Պիղատոսներին տեր է ասում, կոմպլիմենտ է, որ մեզ մոլորեցուցիչ ասի։ Չգիտեմ, ընկալեցիք թե ոչ։ Եթե ինչ-որ մեկը Պիղատոսներին տեր է ասում, մեզ մոլորեցուցիչ չասի, մեզ ընդունի ասի դուք ճիշտ եք, դա սխալվում։ Հնարավոր չի Եհուդի ոչ ծառայել։ Եթե նրան ես ծառայում, ճշմարիտ Աստված եւ Աստուն երկպագողները քեզ վանելու են։ Եթե դու Տիրոջն ես ծառայում, դու Տիրոջ ծառաներին չես կարա վատ ասես։ Սա իմիջիալից։ Դե հիմա լսեք, Տեր, Տեր Պիղատոս, ասում են քահանայապետերը եւ փարիսեցիները, հիշում ենք, որ այն մոլորեցուցիչը դեռ կենդանի ժամանակ ասում էր 3 օրից հարություն կառնեմ։ Հիսուսն ինքն է ասել 3 օրից հարություն կառնեմ։ Եվ գիտեք ինչ արեցին Պիղատոսին, որ սա ասեցին, զորք խնդրեցին, որ գնան գերեզմանը պաշտպանեն, պահպանեն, որ աշակերտները հանկարծ չգան մարմինը գողանան ու ասեն, տեսեք գերեզմանը դատարկ հարություն արել։ Եվ զինվորները օր ու գիշեր, ես միշտ մի ուրիշ առիթով ասել եմ, որ այս զինվորները պատահական զինվորներ չէին, սրանք ռոմեական լեգիոնի զինվորներ էին։ Ռոմեական լեգիոնը 5 տարի ուսուցում էր անցնում, մեր մոտ բանակում 6 ամիս է այդ ուսուցումը, 5 տարի ուսուցում էր անցնում, նոր դառնում էին լեգիոնական։ Սրանք պատրաստ էին մեռնելու, եւ այս մարդիկ գնացին քահանայապետերի մոտ ու ճշմարտություն ասեցին, ասեցին Քրիստոս հարություն է արել, մենք մեր աչքով ենք տեսել այդ լույսը, այդ շարժը, այդ հրաշափառ տեսարանը զինվորներն էին ականատես երել։ Եվ քահանայապետերը իրենց առաջարկեցին, ասեցին ոչ մեկի չասեք, փոխանակ իրենց հանդերձները պատառեին, ասեին փաստորեն, մենք խաչել ենք մեկին, ում սպասում ենք, Մեսիային, ասեցին ոչ մեկի չասեք, որովհետև ժողովուրդը իրանց կհավատա։ Ինչքան նման են մեր օրերը այն ժամանակներին, գիտեն ճշմարտությունը, բա որ իրանց հավատա, էլ մեր տաճար չեն գա։ Որքան ցավալի է այս փաստը, ասեցին մենք ձեզ փող կտանք, գնացեք Պիղատոսին ասեք քնած ենք եղել։ Որքան ծիծաղելի էր սա զինվորների համար, որովհետև լեգիոնի հռոմեական բանակի կանոններից մեկը սա էր, օրենք, կանոնագիր, ռուսերեն ասած ուստավ, բանակի կանոնագիրը հետևյալն էր. եթե հռոմեական զինվորը պոստին քնել է, մեկ պատիժ կա, մահա պատիժ։ Զինվորները ասեցին մենք չենք կարող այդպես անել, ինչքան էլ փող տակ, մենք չենք գնա մահապատիժ։ Եվ քահանայապետերը ասեցին մենք Պիղատոսին կասենք ճշմարտությունը, միայն ժողովրդին չասենք, չասենք։ Ինչի, ինչի Պիղատոսին տեր ասողները, Հիսուսին մոլորեցուցիչ ասողները ամեն ինչ անում էին, որ ժողովուրդը չիմանա Քրիստոսի հարության մասին։ Հիմա էլ, որ մենք տոնում ենք այս հրաշալի տոնը, մարդիկ ամեն բան անում են, որ սեղանները լավ լինեն, էսի կանեք, էնի կանեք, սենս կանեք, նես կանեք, նես կանեք, ոչ մեկ չի ասում, Քրիստոս ասեց, ձեր ներսի խմորը հանեք ձեր միջից, իր խոսքի մեջ։ Հիմա որ ինձ ասեմ, որտեղ է գրված, ես հավատում եմ, որ Քրիստոս Աստծո խոսքն է։ Սա գրված Պողոս առաքյալի ձեռքով,
բայց ես հավատում եմ, որ Աստվածաշնչյան խրատները դա Քրիստոսի խրատներն են։ Քրիստոսի հոգով է գրվել այս ամենը, ամեն խոսքը Աստծո հոգով է ներշնչված։ Ինչպես տոնենք հին խմորը հանելով։ Ովքեր են Քրիստոսի հարության վկաները։ Լսեք։ Գաղատացիս առաջին գլուխ 11-12 խոսքերը։ Իմացնում եմ ձեզ եղբայրներ, այն ավետարանը, որ նա մարդից չէ, որովհետև ես էլ ոչ թե մարդից առա նրան, եւ ոչ էլ սովորեցի, այլ Քրիստոսի հայտնությունով։ Պողոս առաքյալը ավետարանում էր։ Եվ գիտեք, բոլորը գիտեին ով է Պողոսը։ Ով է եղել Պողոսը։ Իր ապաշխարությունը խոսում էր Քրիստոսի կենդանի լինելու մասին։ Մարդիկ գալիս էին, ասում են, սա ինչ սողոսն է, որ քրիստոնյաներին հալածում էր, որ քրիստոնյաներին բռնում էր, տարբեր քաղաքներից բանտ էր տանում։ Այս սողոսը հիմա դարձել է քրիստոնյա։ Ինչ եղավ այս մարդու հետ։ Քրիստոս հարություն առել։ Եվ հարություն առած Քրիստոս երևաց սողոսին ու նրան դարձրեց Պողոս։ Եվ Պողոսը Քրիստոսի հարության վկան էր։ Դու Քրիստոսի հարության վկան ես։ Քո շրջապատում մարդիկ ասում են, «Էս մարդը այսպիսին էր, հիմա դարձել է այսպիսին»։ Դու որ ողջունում ես, ասում ես, «Օրհնյալ է հարությունը Քրիստոսի»։ Քո շրջապատում մարդիկ ասում են, «Ինչ լավ է, որ այս մարդը փոխվեց»։ Եթե այո, ուրեմն դու իր հարության վկան ես։ Եթե քո հետևից խոսում են, ասում են, համ եկեղեցի ա գնում, համ էլ մնացած բաները, որ դու անում ես, դու դեռ իր հարության վկան չես։ Հակառակ, կներեք մի քիչ խիստ բան եմ ասում, բայց եկեք Աստծո խոսքը ընդունենք, լինի խիստ, փափուկ, մեղմ, բայց ցանկացած ձևով Աստծո խոսքը բժշկարար։ Ինքը քո հոգուն դեղա ու դարման։ Ծամոս 9:25-ում գրված է. «Անբարիշտն իր երեսի անբարտավանությունով ասում է, երբեք չի խնդրում, Աստված չկա»։ Նրա բոլոր խորհուրդները սա է։ Ինչ էր ասում։ Երբ որ եկեղեցի եկող մարդ կամ ցանկացած մի մարդ մեղքա գործում, անբարիշտը իր երեսի անբարտավանությունով ասում է, Աստված չկա։ Ինքը չի ասում Աստված չկա։ Որ հարցնես, Աստված կա թե ոչ, կասի, բա ոչ չկա, մերնեմ Աստծո զորությանը։ Բա որ Աստված կա։ Ո՞նց ես դու ինչ որ մեկի տակը փորում։ Բա չի տեսնում այդ Աստված։ Ո՞նց ես իր հետ մեջքից բամբասում։ Դա չի տեսնում Աստված։ Աստված մենակ ցերեկներն է, թե նաև գիշերներն են։ Բա գիշերը ո՞նց ես ընտանիքի թողում գնում ընդեղ, եթե Աստված կա։ Եթե Աստված կա, ո՞նց ես միացնում համակարգիչ ու բացում այդ սայթերը։ Դու ասում ես, Աստված չկա։ Լսում եք ինձ։ Չշարունակեմ ամեն մեղքը։ Կամ մենք ասում ենք, Քրիստոս հարություն է առել մեր ապրած կյանքով, կամ ասում ենք, Աստված չկա։ Բայց եթե կա մարդ, իմ վահան եղբայրը մի լավ խոսք ունի, ես այսօր իր հետ առավոտյան քննարկել եմ, սա իր խոսքի հիման վրա ես մի պատգամ եմ այստեղ փոխանցել, ինչից կարող է քեզ փրկել Աստված և ինչից չի կարող փրկել։ Կապան, որ Աստված մեզ չի կարող փրկել դրանից։ Եվ այդ իր խոսքը հետևյալն է, որ մի ամբողջ պատգամ է դառել։ Այն ինչ որ դու ես բռնել, Աստված քեզ չի կարա դրանից ազատի։ Դու պիտի պաստվաս։ Այն ինչ որ քեզ ա բռնել, Աստված այնպես կխփի դրա ձեռքին ու կազատի քեզ։ Բայց քո ձեռքին չի խփի։
Աստված քեզ կհորդորի, կխրատի, դու իրա զավակն ես, քո ձեռքերը այնքան պինդ են երբեմն մեղքը բռնել, որ մենակ կտրել է դրանք փրկի, և Հիսուսն ասում ավել լավ է կտրես ձեռքդ, բայց գնաս երկինք, հանես աչքդ, բայց գնաս երկինք, քան թե ձեռքով ու աչքով գնաս դժոխք, մեր թշնամին մեղքն է, բայց մարդիկ կան, որ մեղքն է իրանց բռնել, կապանք, որից չեն կարող ազատվեն, Աստված կազատի քեզ, չընդունես խշմտանք, քո սիրտը, քո պայքարը ցույց է տալիս, որ դու չես սիրում մեղքը, եթե անգամ այս կապանքի մեջ ես, Տերը քեզ ամեն կապանքից կարող ազատի, բայց եթե դու սիրում ես ու թաքցնում, դու Քրիստոսի հարության նկարիչ ես, դու քո ամբողջ կյանքով ասում ես, Աստված չկա, ուզում ես եկեղեցի արա, ինչ ուզում ես արա, եթե դու մեղք ես սիրում, դու ասում ես, Աստված չկա, եթե դու մեղքը ունես քո կյանքում, բայց պայքարում ես ու հաղթում ես, ու անհնար է, որ դու չհաղթես, որովհետև նա մեզ հաղթել է, դու ինքդ վկայում ես, որ Քրիստոս հարություն արա, քո փոխված բնույթը, եվ ուշադիր լսեք, քո փոխված բնավորությունը խոսում է այն մասին, որ Քրիստոս հարությունը արել, որ նյալ լինի հարությունը Քրիստոսի։ Հովանես 20:19 ներողություն, Հովանեսի ավետարան 20:19, Եվ նույն օրը միաշապատի իրիկունը, երբ որ դռները փակված էին, այնտեղ, ուր որ աշակերտները հավաքված էին հրեաների վախից, Հիսուսը եկավ և նրանց մեջ կանգնեց և նրանց ասեց, խաղաղություն ձեզ։ Լսեցիք այս խոսքերը, փակված էր դռները և հավաքվել էին հրեաների վախից, վախեցած էին։ Գործ կարակելոս 4 գլուխ 18-20 խոսքեր։ Եվ նրանց կանչեցին, պատվեր տվին, որ ամենևին չխոսեն և ոչ էլ սովորեցնեն Հիսուսի անունով, աշակերտներին, Պետրոսն ու Հովանես։ Բայց Պետրոսն ու Հովանեսը պատասխանեցին նրանց և ասեցին, «Էթերիաներն են, որոնցից վախեցած են այն ժամանակ»։ Հիմա Էթերիաները կանչեցին Պետրոսին ու Հովանեսին, որովհետև Հիսուսին էին քարոզել, ասեցին, որ էլ չսովորեցնեն այդ անունով, բայց Պետրոսը և Հովանեսը պատասխանեցին նրանց և ասեցին, «Եթե արժան է Աստծո առաջին, որ ձեզ ավելի լսենք, քան թե Աստծուն, դուք ինքներդ դատեք, քանի որ մենք չենք կարող այն, որ տեսանք և լսեցինք, չխոսենք»։ Այն ժամանակ վախեցած էին, հիմա երբ որ Քրիստոս հարություն առավ, եկավ հայտնվեց իրանց, ու տեսան, որ Քրիստոս հարություն է առել, հիմա կանչել էին, ասում էին, կսպանենք ձեզ, էլ չխոսակ, ասում էին, մա Աստծուն են ազանվենք, թե ձեզ են ազանվենք, եկեք սպանեք, մեկը քարոզելու ենք, մեզ ասեք աղանդավոր, մեկը քարոզելու ենք, բոլորին հեռուստացույցով զգուշացրեք, հեռու մնացեք սրանցից, մեկը քարոզելու ենք, եթե մեկը գա ու ասի ու ցույց տա, որ Աստվածաշնչին հակառակ ենք քարոզում, կապ աշխարհենք, բայց եթե ինչ-որ մեկը մեզ արգելի, մեկը քարոզելու ենք ու շատանալու ենք, որովհետև շատացնողը մենք չենք, այլ Աստված, մեկը քարոզելու ենք, մի ժամանակ վախում էինք, հիմա չենք վախում, այն ժամանակ, որ Քրիստոսի հարությանը վստահաբար չէինք հավատացել, վախ կար մեր մեջ, ասում էինք, բա ոնց կլինի, բա որ բան տանեն, բա որ ես անեն, բա որ են անեն, բա որ սպանեն, իսկ հիմա, երբ որ տեսանք, որ Քրիստոս հարությունն առել, գիտենք, որ մեզ էլ նույնն է սպասվում, եթե անգամ սպանեն, խոսքն ասում է ձեզ, կհալածեն, կփնովեն, վատ կխոսան, անգամ կսպանեն, բայց ձեր գլխից մի մաս չի պակասի, մենք հավատում ենք սրան, առաջ դու ամաչում էիր, ասել հավատացյալ եմ, քեզ որ հարցնում էին հավատացյալ ես, ասում էր դե ով հավատացյալ չի, ինչի դուք չեք հավատում Աստծուն, չէ, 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 մի պտտի,
Այո, հավատացյալ եմ, եկեղեցի եմ գնում, հավաքվում ենք Կիրակի օրը պաշտամունքի, բառեր օգտագործեք, որ մարդիկ վանվում են այդ բառերից. Հավատացյալ, պաշտամունք, երկրպագություն, աշխարհիկ մարդիկ չեն սիրում այս բառերը։ Եվ ես դիտմամբ օգտագործում եմ այդ բառերը։ Կարամ ասեմ, գնում եմ եկեղեցի։ Սխալ չի, ես եկեղեցի եմ գալիս, ես ասում եմ, գնում եմ պաշտամունքի։ Ես չեմ բախում, քո փոխված բնույթ եմ, խոսում է այն մասին, որ Քրիստոս հարություն է արել։ Առաջ տրտնջում էինք, վայ, վույ, ոնց կլնի այս երկրի վիճակը, հիմա ուրախությամբ ես լցված, որտեղ մարմնավոր չես, փոխել ա քեզ Աստված, իսկ եթե չի փոխել, դու ասում ես, կարող ա հարությունը առե, կարող ա չէ, ինչ իմանում, քո բնույթը փոխված, խոսում ա նրա մասին, որ Քրիստոս հարություն արել։ Նայեք, Աստվածաշունչը ասում ա, շատ անհավատ տղամարդիկ, իրենց կանանց հնազանդությամբ կհավատան առանց խոսքի քարոզության, կդառնան հավատացյալ։ Պետրոս առաքյալն ա սա ասում իր թղթի մեջ։ Գիտեք ինչ ա տեղի ունենում։ Այս մարդը առանց խոսքի քարոզության ասեցինք, վերստին ծնունդը Քրիստոսի հարության հավատալով ա, եթե դու չես հավատում Քրիստոսի հարությանը, դու հավատացյալ չես, ու դու ուրիշ կերպ չես կարող դառնալ հավատքի մարդ, եթե դու չես հավատում հարությանը, կենդանի Քրիստոսի։ Հիմա լսեք, այս մարդը, որին խոսք չի քարոզվել, դառնում ա հավատացյալ, ինչպես, որովհետև 25 տարի իր կնոջը ուզել էր փոխել, դարձնել հնազանդ, չէր ստացվել։ Շատերը ասում են, մենակ Աստված կարա քեզ փոխի։ Ու հետո, որ տեսնում են, փոխվեց, կինը հանկարծ դարձավ հնազանդ, ամուսնուն հնազանդ, առաքինի, չբողոքող, չտրտնջացող։ Գիտեք ինչ ա լինում, ամուսինը հավատում ա, որ Աստված կա, և Աստված իրական։ Բայց միայն ընտանիքում չի սա։ Դու ինչ որտեղ աշխատում ես, քո գործը անում ես այնքան, որ ինչ են վճարում, որ ինչ աշխատենք, իրա վճարածի համար էլ անում ենք այս գործը, հետո հարություն առած Քրիստոս ա գալիս քո կյանք։ Երբ քեզ սովորացնում ա, որ որտեղ որ աշխատում ես, չնայես չար են թե բարի քո գործատերերը, քո աշխատանքը արա այնպես, ասես Քրիստոսի մոտ ես աշխատում, ինչքան են քեզ վճարում, դրանով չորոշվի, իրանց վերաբերմունքի պես չպատասխանես իրանց, գրված ա այդպես, Քրիստոսի մոտ որ աշխատեիք, այդպես չի գրված, գրված ա, որ քո տերը լիներ Քրիստոս այդ աշխատանքի մեջ, ոնց կաշխատեիր, այդպես աշխատի այդ մարդու մոտ, ու հանկարծ քո տնորենը տեսնում ա, որ այս մարդը փոխվեց, գալիս ասում ա, դու առավոտ, դու նախկինում առավոտյան մի 5 րոպե ուշացած էիր միշտ գալիս, կամ հենց ճիշտ ժամանակին, հիմա շուտ ես գալիս, մի քանի բան էլ անում ես, ես քեզ այդքան փող չեմ տալիս, որ դու այսքան հոգատար ես, ի՞նչ ա եղել քեզ, դու Քրիստոսի հարության վկան ես, տոն կատարեք, ձեզանից հեռացրեք թթխմորը, ճշմարտության չխմորվածով, մաքրության չխմորվածով, վկայենք ես աշխարհին, Քրիստոս հարություն առել։ Մի մոտ է տպավորությունն ա, որ դուք հասկացաք ես ինչ եմ ասում, փառք Տիրոջը դրա համար։ Սուրբ Հոգին քո ներսում վկայում է, որ Քրիստոս հարություն է առել։ Հովհանես 15-րդ գլուխ 26-27 խոսքերը, բայց երբ որ Մխիթարիչը կգա, որ ես հորից կուղարկեմ ձեզ, ճշմարտության հոգին,
որ հորից է դուրս գալիս, նա կվկայ է ինձ համար, եւ դուք էլ կվկայեք, որովհետեւ սկզբից ինձ հետ եք։ Այն հոգին, որ եկավ, ձեզ կդարձնի վկաներ, Սուրբ Հոգու պտուղները կզարդարեն ձեզ։ Գործ 2:32-ում գրված է. Սույն այս Հիսուսին Աստված հարություն տվեց, որի վկաներն ենք մենք ամենքս, Պետրոս առաքյալն ա Պենտեկոստե օրը քարոզում։ Գործ 3-րդ գլուխ 14:15 խոսքեր. Եվ դուք այն Սուրբին եւ Արդարին ուրացաք եւ խնդրեցիք, որ մի մահապարտ մարդ շնորի ձեզ, իսկ կյանքի առաջնորդին սպանեցիք, որին Աստված մեռելներից հարություն տվեց, որի վկաներն ենք մենք։ Արդյոք մենք Քրիստոսի վկաներն ենք։ Մեր ապաշխարությունը խոսում է նրա հարություն առնելու մասին, մեր բնավորության փոփոխությունը խոսում է, մեր մոտեցումների, սկզբունքների փոփոխությունը խոսում է նրա մասին, որ մենք Քրիստոսի վկաներ ենք։ Սուրբ Հոգին քո մեջ խոսում է նրա մասին, որ մենք Քրիստոսի վկաներ ենք։ Տոն կատարեք։ Քրիստոս, մեր Պասեքը մորթվեց մեզ համար։ Մի համար էլ կարդամ, 2-րդ Կորինթացի 4 գլխի 4-6 խոսքերը, որոնցում այս աշխարհի Աստվածը բնականաբար փոքրատառով է գրված եւ սատանային նկատի ունի։ Այս աշխարհի Աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագի նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է։ Քրիստոս չերևացող Աստծո երևացող պատկերն է, եւ ինքը լույս բերեց այս աշխարհ։ Բայց այս աշխարհի սուտ Աստվածը կուրացրեց անհավատների աչքերը։ Ասա, ես անհավատ չեմ, որի աչքերը սատանան կուրացնի, որ ես չտեսնեմ Քրիստոսի լույսը։ Նրա լույսը լուսավորում է մեզ, լուսավորում է այն ժամանակ, երբ որ դրսում մութ է։ Մարդիկ խավարը սիրում են, որովհետև խավարը ծածկում է իրենց չար գործերը։ Մենք Քրիստոսի հարության վկաներն ենք։ Քրիստոսի հարության ժամանակ մեծ լույս ծագեց, մեծ բռնկում եղավ լույսի, եւ բոլոր նրանք, ովքեր հավատում են Քրիստոսի հարությանը, այդ լույսը իրանց հետ ապրիշտ։ Չկա մի բան, որ դու եկեղեցի ես գալիս, այստեղ պարկեշտ ես պահում, գիտեք, չկա մի բան, որ չհայտնվի, ծածուկ բան չկա, որ չհայտնվի։ Բոլորը բերեք լույսի մեջ, ասեք, Տեր, ես թերությունն եմ, բայց ես ուզում եմ քո հարության վկաներ։ Մեծագույն տոնա այսօր, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին, եւ մեզ, ձեզ ծառաներ Հիսուսի համար, որովհետև Աստված, որ ասես թե խավարից լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում։ Հիսուս Քրիստոս, որ հարություն առա, իր լույսով գալիս է ու բնակվում է մեր սրտերում։ Քրիստոս հարություն առել մեռելներից, եւ հարություն առած Քրիստոս մեր սրտերում ա բնակվում։ Նա միշտ մեզ է։ Ովքեր են Քրիստոսի հարության վկաները, եկեք կանգնենք ոտքի, խնդրենք Տիրոջից, որ մեզ ուժ տա, մեզ իմաստություն տա, որ մենք լինենք նրա հարության վկաներ։ Եկեք խնդրենք Տիրոջից, որ ների մեր մեղքը, ների մեր սխալները, որ մենք մեր շրջապատին հանկարծ չասենք, Աստված չկա։ Երբ որ հավատացյալը մեղք է գործում, ինքը ասում է, Աստված չկա։ Երբ որ անհավատը մեղք է գործում, ինքը ասում է, Աստված չկա։ Ցանկացած մեկը, որ մեղք է գործում, անբարիշտը իր երեսի անբարտավանությունով ասում է, Աստված չկա։
Մենք այստեղ ենք, որ քարոզենք ու հայտարարենք, Աստված կա։ Ամեն։ Եվ նա իր որդուն ուղարկեց մեր մեղքերի համար պատարակ լինելու։ Եվ մենք միաձայն վկայում ենք ու ասում, որ նա հարություն արել։ Ամեն։ Եվ ոչ միայն մեր խոսքով, այլ մեր ապրած կյանքով։ Տեր շնորհակալ ենք քեզանից։ Մեր բարի Աստված, քո հարության այս հրաշալի, այս սքանչելի փաստի համար դու հարություն ես արել, դու կենդանի ես, օգնիր, որ մենք դառնանք քո հարության վկաները, Տեր, մեր ապաշխարության պատմությունը հայտնի լինի բոլորին, մեր պատկանելությունը երկնքի արքայությանը բացահայտ կերպով հայտնի լինի բոլորին, մեր փոխված բնավորությունը, մեր սկզբունքները, մեր նվիրումը քեզ ու քո գործին, քո եկեղեցուն, հայտնի լինի բոլորին, քո հոգին, որ ուղարկեցիր մեր սրտերի մեջ, հայտնի կերպով, տեսանելի լինի բոլորին, եւ այս ամենը, այս վկայությունը մենք հաստատենք մեր խոսքերի քարոզությամբ, քեզ Տեր դավանելով, մեր խոսքերով և մեր ապրած կյանքով։